Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Նշենք, որ դեպքի վայրից հայտնաբերված իրերից հեռախոսներ են գտնվել վատվիճակում, բայց վերծանվել են համարները, մեր պահանջով համարները վերծանվել են և 21 անհայտ ընտանիքներից ոչ մեկի համարը չի համընկել։ Եղել են փաստաթղթեր կիսաերված վիճակում, ումն որ ճանաչելի է եղել վերցրել են, ումինը ոչ մնացել է։ Այսինքն այն փաստաթղթերը ոչ, ոչ կոնկրետ իմ ամուսնու մոտ եղել է միայն հեռախոսը եւ որոշակի գումար, բայց հեռախոսների վերծանման պահին ես ներկա եմ գտնվել, որպեսզի ճանաչեմ հեռախոսը, իր հեռախոսը չկար, վերծանված համարների շարքում էլ չկար։ Ասեմ, որ ամուսինս նույնպես եղել է տարածքում, դեպքի վայրից ամուսնուս ազնագիրը, քանի որ անձրև այլ ուժեղ, այս վիճակում գրել են տարածքից, ամուսնուս ազնագիրը, բայց… Միայն ամուսնագիրը։ Այո։ Որտեղից եք գտել։ Այդ պայթյուն տարածքից։ Սաղյան Նիկոլայ Զեյնալ։ Իսկ ես պաստակ, որ կառույցին եք ներկայացրել, այս ընթացքում ում հետ եք հանդիպել, քանի անգամ եք հանդիպել, քնչակ անվանների հետ, չոր պետք այլ դիմել եմ, նով… Իսկ ձեր ամուսնու հեռախոսները գտնվել, թե մի… Չէ, չէ, իմ ամուսնուս երկու հատ հեռախոս է եղել մոտո… Չկա, ոչ մեկն էլ չկա, բայց մեքենայի բանալիները, տես պասպորտը, դրանք գտնվել է։ Ամնասկանում է ձեր։ Նայրա, եղի, Սերգեյի։